Հանդես կգա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ հարգարժան վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախագահություն, կառավարության հարգելի անդամներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության հարգելի անդամներ, Հայաստան խմբակցության հարգելի անդամներ, ես ուշադիր լսեցի բոլոր ելույթները և պիտի ասեմ, որ այդ ելույթների հարցերի ունկնդրման արդյունքում ինձ զգում եմ հարստացած և լիսքավորված, շատ հաճելի և օգտակար էր լսել այն քաղաքական գործիչների, պատգամավորների խոսքը, ովքեր Հայաստանի քաղաքական, տնտեսական կյանքին մասնակցել են Հայաստանի Հանրապետության հիմնադրման առաջին օրից, պատգամավորներ Վիգեն Խաչատրյանը, Հովիկ Ավասարյանը, Գուրգեն Արսենյանը, մեր մյուս գործընկերները, մեր նոր սերնդի պատգամավորներին, շատ ուշադիր լսել եմ նաև ընդդիմադիր խմբակցության պատգամավորներին բոլոր ելույթներ առանց բացառության, և պետք է նաև ասեմ, որ տեղ-տեղ արձանագրում եմ, որ մենք շատ բաների մասին մտածում ենք նույնությամբ կամ մենք մտածել ենք այդ կերպ, և այս ամենի արդյունքում պետք է անենք նաև որոշակի հետևություններ։ Պիտի ասեմ նաև, որ կոնկրետ պատգամավորների ասացների վերաբերյալ շատ կոնկրետ արձագանք ունեմ նաև, մասնավորապես Շիրակ Թորոսյանը խոսում էր Բավրա տանող ճանապարհի մասին, պիտի ասեմ, որ պարոն Թորոսյան կառավարության հաջորդ կամ մյուս նիստում ֆինանսավորման որոշումը կկայացվի, մրցույթը կա, հաղթող ընկերություն արդեն ունենք և շինարարությունը առաջիկա ամսվա ընթացքում կսկսվի, հույս ունենք, որ բավարար տեմպերով կլինի։ Տիկին Արմենուի Գյուրեղյան իր խոսքում նշեց արտահայտություններ, որոնք իր կարծիքով այնքան էլ պատեհ չեն վարչապետի համար, ես ուզում եմ հիշեցնել, որ մի 5-6 անգամ այդ և մի քանի այլ արտահայտությունների համար այս ամբիոնից ներողություն եմ խնդրել, և համաձայն եմ, որ ավելի ճիշտ կլիներ, որ նման արտահայտություններ չեն։ Ուզում եմ ասել նաև, որ երբ որ հիմա բացակա